Սպասենք մինչև մեզ կմիանան հետևորդները, դրանից հետո կսկսենք։ Սկսենք անի երևի։ Սկսենք։ Բարև ձեզ, ես Անին եմ, հետ մեդիագործարանի ուսանողներից ու իմ կուրսընկերը Ռիման։ Այսօր մենք ձեզ պատմելու ենք մեդիագործարանի մուլտիմեդիա բլոգից, որի մեջ մտնում էր ֆոտոլրագրությունը, վիդեոլրագրությունը, անիմացիան և մոբայլ լրագրությունը։ Մինչև սկսելը ձեզ ուզում ենք հստակ մի փոքր կարճ վիդեո, որը պատրաստված է նախորդ տարվա ընթացքում մեր ընկերների ու մեր պատրաստված տեսանյութերից, ֆիլմերից։ Դա նայենք, վերջացնենք ու կսկսենք խոսել առարկաների ու դրանց բովանդակության մասին։ Սեպտեմբերի 27-ի առավոտյան մեզնից անկախ բոլորս նոր դեր ստացանք։ Չպետք է լինենք լրատվամիջոցներ, որոնք ուղղակի նյութը տալիս են իրանց օգտին, ու հետո անցում են առաջ ու մոռանում են։ Լինում է, չի լինում, մի աղջիկ է լինում։ Աղջիկը կանոնահար էր, դաշնամուր էր նվագում, երազում էր շատ երեխաներ ունենալ և ունենալ մեծ ընտանիք։ Եղորաբաղի տուն ավելի 10 սենյակ էր, մեկը իմը, մեկը ախպերիկինս, մեկը մյուս ախպերիկինս, մեկը քույրիկինս, մեկը իմը, մեկը մեծինս, մեկը մամայինս, մեկը պապայինս, մեկը տատիկինս, մեկը պապիկինս։ Բոլոր մտքերն ու ներքին պայքարները լռում են, հանգստանում եմ ու խաղաղվում։ Իհարկե օրեր է լինում, որ գալիս եմ, նստած մի ամբողջ գարդերոբ կարամ ընտրեմ։ Եթե որ ես կողմը ստանում, չես ընտրում ես ինքնդ մարդուն, եթե որ ես կողմը ստանում, լայք ընտրում ես։ Երանք գնաց են դեմքերը և շահան գնաց են դեմքերը, իրանք ծանհում են ընտենց, ինչ անեն, մեկ պետք է գեղեց կացնում վարսը հարդարներով։ Վեշար լրիվ դրեիս։ Հա, վեշար ընտրու, պատրաստա, մնաց առավոտ ելնիք ու շարժվիք, առավոտ… Գարիգի բոքոներ դրեիս։ Գարիգի բոքոներ ընտրեր եմ, որ տանա հասուտեղ։ Մեր գյուղ առաջի հերթին, մեր գյուղ առաջի հերթին կաշար տվեց, ողորմա չերոյ իլար։ Անտեր մնաց, քարեր ծակում, հիմա հեշ պանտեղ չընտ։ Հեչ… Լեն իշկան շան ստացամ, հայ, հարայ, թերթերը, լեն իշկան շան ստացամ, շան… Մի խերս լենինով ա պանտեղ են, որ մեր տեն են, է լենին, իշկան շան ինտան են, ով, չկա… Սեպտեմբերի 27-ի առավ… Քաններ վերտիզորը։ Ոնց որ տեսակ, նախորդ կիսամյակ մենք յուրաքանչյուրս ստեղծել ենք մեր պատմությունները, դրանք կլինեին վիդեո պատմություններ, ֆոտո պատմություններ, անիմացիաներ ու էլի այլ վիզուալ պատմություններ։ Նախորդ տարի աշխատում ենք հետևյալ կերպ, ընտրում ենք թեմաներ, դրանք զարգացնում ենք դասախոսների հետ ու արդեն պատրաստում ենք, գնում ենք, նկարում ենք ու բերում հրապարակում ենք։ Այս տարի հետ մեդիագործարանում մի փոքր փոխվել է վիզուալի հետ կապված
ուղղվածությունը։ Այս կիսամյակ թե այս տարի թեև նույնպես անցնելու են այս բոլոր առարկաները, բայց իրանք լինելու են մեկ տեղված, մեկ առարկայի մեջ, կոչվում է մուլտիմեդիա ստորիթելինգ։ Այս պարագայում մի փոքր հետևյալ կերպ է շարժվելու, այսինքն բոլոր այն գործիքները, հնարավորությունները, որոնք սովորելու են այս առարկաների շրջանակում, կիրառելու են բացառապես ընդհանուր նյութի օժանդակելու համար, իսկ այդ նյութը լինելու է հետաքննական լրագրության և դատա ժուրնալիստիկայի արդյունքում, ու բոլոր այդ գործիքները, որոնք սովորեն և ֆոտոյի և վիդեոյի շրջանակներում, կիրառելու են հարստացնելու համար հետաքննական նյութ, այսինքն նյութը որպես այդպիսին չի կարող բաղկացած լինել միայն տեքստից, դրան պետք է նաև վիզուալ կոմպոնենտներ ավելանա, նաև առանձնահատկության դեպքում անիմացիա պետք է լինի, որպեսզի նյութը ինքնին հարուստ լինի նաև վիզուալներով, ֆոտոն կամ առասարակ ինչպես կարելի է օգտագործել նյութի մեջ անիմացիան։ Եկող տարվա մասին երևի այսքանը։ Ապրես, այսօր մենք ոչ թե ուզում ենք խոսել, թե ունեք ոնց պետք է ֆոտոպատմություն անես կամ վիդեոպատմություն անես, այլ ուզում ենք պատմել մարդկային պատմություններ ու նաև իմ ու Ռիմայի հետական պատմություններ, թե մենք ոնց հետաքրքրվեցինք հենց մուլտիմեդիայով ու թե ոնց սկսեցինք համագործակցել։ Նախորդ կիսամյակում, առաջին կիսամյակում ուսումնական տարվա մեդիագործանը բաժանված էր երկու հաղթափոխերի, և ես ու Ռիման տարբեր հաղթափոխերում էինք ու իրար շատ քիչ էինք տեսնում, որովհետև նաև համավարակի պատճառով չէինք կարող երկար մնալ այս տարածքում, դասերն անել այստեղ, դրա համար հենց վերջացնում էինք, գնում էինք տուն, ու դրա համար իրար ծանոթացանք միայն մեկ ամիս հետո պատերազմի ժամանակ, երբ որ Ռիման ինձ առաջարկեց որպես օպերատոր իր հետ գնալ և նյութանել սփյուռքահայի երիտասարդների մասին, ովքեր բերկահավաք էին անում Արարատի մասում, չէ՞, Արմավիրի մասում, որպեսզի ուղարկեն այդ հավաքած բանջարեղենը ճակատ։ Ռիմա, դե ասա, խի ինձ ընտրեցիր, խի ասացիր, որ կամ քո հետ։ Իրականում միաժամանակ մի քանի բան անելը հնարավոր է, այնպես ու բավականին նորմալ է, բայց երբ որ հնարավորություն կա նաև ներգրավել ինչ-որ մարդկանց, այսինքն ինչ-որ բանի վրա աշխատել թիմով, այդ ժամանակ ավելի արդյունքը միանշանակ ավելի լավ է լինում, քանի որ եթե դու պատասխանատու ես, ենթադրենք, ֆոտոյի ու վիդեոյի համար, ու մեկը պատասխանատու է տեքստի համար, այս դեպքում վերջնարդյունքը ավելի լավ է լինելու, ու մի տեսակ թիմով աշխատելն ավելի հետաքրքիր է, ենթադրենք, դու որևէ բան չես նկատում, ուրիշն է անում, կամ իրար հետ խոսելով, մտքեր փոխանակելով, ավելի նյութը ընդհանուր, համապարփակ ու սիրուն է լինում, ու պատերազմի ընթացքում մենք այդ ամեն ինչը արեցինք, ու որպես այդպիսին, որպես լրագրողներ մկրտվեցինք, չէ՞ անի։ Հա, Ռիմայի հետ համաձայն եմ թիմով աշխատելու հավես լինելու մասին, որովհետև ինչ ում հետ որ համագործակցել եմ մեդիագործարանում թիմային աշխատանքի շրջանակներում, շատ ուրախ եմ, ու մեր դասախոսում Սոնան Քոչարյան վիդեոլրագրությունից մեզ առաջադրանքներ էր տալիս, որ կարդանք գրքեր, ինքը մտածում է, որ մենք այդ գրքերը չենք կարդում, բայց մեկ-մեկ կարդում ենք Սոնա, ու այնտեղ մի հատված կար, չեմ հիշի գրքի անունը, բայց ասվում էր, որ այսօրվա լրագրողները հիմնականում մեծ գործ են իրենց վրա վերցնում, որովհետև արտադրանքը, որ իրենք տալիս են, վիդեո արտադրանքի մասն է խոսքը, գաղափարի մշակումից մինչև նյութի մոնտաժ անում են իրենք, ու դա մենականել է քեզ բավարարվածության զգացումը տալիս ու քեզ ազատությունը տալիս քո նյութի մեջ ամեն ինչ անել, ինչ ոնց ուզում ես անել, բայց թիմային աշխատանքն էլ օգնում է, որ ավելի լավը դառնաս ու քո սխալների վրա սովորես։ Ուղղակի ասած, թիմով աշխատելիս չեն ուզում աշխատել, քանի որ միայնակի դեպքում տենց պարքի դափնիները մենակ քեզ են հասնում։ Հա, բայց որ նյութը լավը կլինի, դրա հավանականությունն ավելի մեծ այն դեպքում, երբ որ թիմով եք աշխատում։ Մեր նյութերից խոսենք, ինչ որ արել ենք, եթե դիտել եք կամ կնայեք, իդեպ բոլոր նյութերը, որոնց մասին խոսելու ենք, լինելու են նաև մեր լայվի կոմենտներում, կարող եք բացել, նայել, ուսումնասիրել, բոլորի առանցքում մարդիկ են, քանի որ ինչի համար ենք առասարակ մեկ ինչ-որ բան գրում, նկարում կամ ստեղծում, որովհետև դա վերաբերում է մարդուն, ինչ-որ մարդ ունի ինչ-որ խնդիր, որը ոչ միայն իր համար է, այլ իրպես բազմաթիվ մարդկանց համար, ու ցանկացած, ես չեմ պատկերացնում որևէ նյութ լրագրողական կամ առհասարակ, որի առանցքում մարդը չի լինի, բոլոր հետաքննությունները, որոնք արվում են, ինչ-որ կոռուպցիա են բացահայտում, կոռուպցիան երևույթ, չգիտեմ, հանքերի շահագործումներ եւ այլն, ինչի համար են դրանք արվում, դրանք ինչ-որ տենց ինքնանպատակ չեն, այլ
դրանք բոլորը ուղված են մարդկանց շահերին, դրա համար մեր նյութերի տենց բոլորի առաջքում հենց ինչպես ասացի մարդիկ են։ Դե կարս կպատմես մեզ քո ամենասիրած նյութի մասին, նախ որն է քո ամենասիրած նյութը, որ այլես։ Անի, չգիտեմ, ինչ հարց ես տալիս։ Գուցե ասեմ, բացես նայենք այդ նյութը, արի բացենք իմ որպես այդպեսին առաջին դոկումենտը։ Ես գիտեի, որ սա իմ ամենասիրած նյութն է։ Լուսի, ես նյութը չգիտեմ, որովհետև ինքը մի տեսակ շատ բնական ստեղծված նյութ է։ Ու ես միացնեմ առանց ցայնի ուղակի որ նայեք ընթացքում ու խնդրում եմ պատմին, թե ոնց ընտրեցի ես հերոսին, պատմի ինչի մասին է նյութը։ Պատմեմ։ Երբ որ բոլորս պետք է վիդեո պատմություններ նկարեինք ու նաև ես, անընդհատ մարդկանց էինք փնտրում, իսկ այնպես չի, որ դու կարող ես գնալ ինչ-որ մեկի տուն ու սկսես իրեն նկարել, որովհետև պետք է նախ գնաս, հասկանաս արդյոք ինքը կադրում կնայվի կամ արդյոք ինչ-որ բան կա պատմելու, չգիտեմ, հազար ու մի բան կա, որ նույնիսկ սովորեցնելով չէ, պետք է զգաս կամ հա կամ չէ, ու մինչև այս մարդկանց նկարելը, էլի մի քանի տուն էի գնացել, զանգերով եւ այլն, ու հասկացել էի, որ լավն են մարդիկ, բայց վիդեոյի չեն, ու այս մարդկանց ես գտա իրականում Facebook-ի Facebook-ում կոմենտներ փորփրելով, նայում էի ինչ խմբեր կան, մարդիկ էին կիսվում, ինչ որ այդ ժամանակ թեժեր ամեն ինչ, ինձ այս ինչ բանն է պետք, այս ինչ բանը կարող եմ տալ, ու իրենք այդպես կոմենտներից գտա, ու պարզվեց, որ ապրում են մեր շենքից մի փոքր են կող, պատկերացնում ես հանի, ու գաղափարն ասենք, թե ինչի մասն է նյութը, ռիմայն նյութը Հադրութից Երևանում բնակվող, եկած եւ Երևանում բնակվող մի ընտանիքի մասն է, ովքեր կողցրել են իրենց տունը եւ ունեցած ամբողջությամբ։ Ինչի ո՞նց որտեղ էր փնտրում, ինչ նյութի կոմենտներում էր փնտրում։ Խմբեր կան տենց ձևավորված, որ տարբեր մարդիկ ինչ-որ կիսվում են ապրանքներով, վերցնում են եւ այլն։ Այս մարդկանց գտա ու պարզվեց, որ մեր տան կողն է, անմիջապես ես այս վահն էլա հետաքրքիր, նյութի մեջ երևում է, թե ոնց են իրանք մի տեղից, ինչ-որ հոսթելից տեղափոխվում արդեն տուն, ապրելու ինչ-որ անորոշ ժամանակով, երբ որ զանգեցի այդ կնոջն, ինձ ասաց, գիտես ինչ, աղջիկ ջան, մենք հիմա վաղը տեղափոխվում ենք, մենք շատ խառն ենք, արի դու վաղը մի արի, հետո կգաս, ասցի չէ, ինձ հենց վաղն էլ պետք է, ես պետք է, ես վաղը կգամ, գնացի ընդհանուր, տենց մի քիչ մնացի, շփվեցի, հասկացա, որ իրականում կարա լավ պատմություն լինի, ու այս նյութի մեջ ինձ ամենաշատը ինչն է դուր գալիս, որ պատմության ինչ-որ շատ կարևոր հատված, որը տենց տեղի ունեցավ մեզ հետ, վավերագրել ենք, այսինքն սա ինչ-որ առումով փաստական նյութ է, երբ որ ժամանակ անցնի, չգիտեմ, նույնիսկ մեր հետո սերունդները կան, այս նյութը տեսնելով կարող են պատկերացում կազմել, թե իրականում մարդիկ ինչերի միջով են անցել ու ոնց են, չգիտեմ, դրան դիմացել, այսպես մարդկանց հետ իրականում ես կապ ունեմ, վերջերս էլ գնացել էի, իրենք արդեն սկսել էին հարմարվել։ Մի խոսքով շատ չպատմեմ, կարող եք տեսնել, գտնել, նայել։ Այս լայվի մեկնաբանություններում կարող եք տեսնել հողումը։ Իրականում պատերազմը, որ սկսվեց, մեր ուսումնական պրոցեսը լրիվ խախտվեց, որովհետև սկսեցինք ոչ թե սովորել, այլ ավելի շատ գործնական առաջադրանքներ անել և սովորելը մղվեց երկրորդ պլան, ու մենք ավելի շուտ այդ գործնական հատված մտանք, քան ենթադրվում էր ծրագրով։ Մեզ մի շատ են լրագրողներ չէին, օրինակ Ռիման լրագրության 4 կուրսում է սովորում, բայց ես մասնագիտությամբ լրագրողներ չեմ ու մեր խմբի երեխաների երևի կեսը այլ մասնագիտություններ ունեին, եւ այդ լրագրության մեջ մտնել գործնական առումով շատ օրգանիկ ստացվեց եւ շատ տհաճ պայմաններում, բայց միևնույնը ստացվեց։ Իդեպ, եթե դուք մեզ հարցեր ունեք, ընկերներ, ազատ գրեք կոմենտներում, մենք պատրաստ ենք ձեր հարցերին պատասխանել։ Այդպես, լավ, երևի Անի նյութից խոսանք, Անի նյութը եզակի նյութերից էր, որ թեև պատերազմի ընթացքում ստեղծվեց, բայց պատերազմի հետ առնչություն շատ չուներ, Անի, պատմի քո հայրենի մարզի ավտոկայանի մասին։ Հա, ես ես նյութ արեցի պատերազմից մի ամիս հետո, ու անընդհատ այդ մտավախությունը կար, որ երկիրը, որ գտնում այդ վիճակում, ու մարդիկ, որոնց մտքերը կապված են պատերազմի հետ, արդյոք հետաքրքրված կլինեն այս թեմայով, ու
արդյոք պարտականի մարդիկ, որոնց ուզում էի նկարել, կցանկանան նկարահանվել։ Եվ այս թեման իմ մոտ սենց հասունացել է շատ երկար, որովհետև ամեն անգամ, որ դսեղից գալիս էի Երևան ու անցնում էի Վանաձորի ավտոկայանով, լսում էի, թե ինչքան սիրուն այնտեղ, ինչքան հավես մարդիկ են աշխատում ու ինչ ուզում էի ինչ-որ կերպ վավերագրել։ Եվ թեմա պետք է ընտրեինք, հենց առաջինը, որ ընտրել էի, սենց ամենաառաջինը նշել էի, որ պետք է գնեմ անեմ, դա ավտոկայանի մասին ֆիլմն էր։ Միացնեմ էլի առանց ձայնի նայեք, մինչև։ Աննա, ես ոնց հասկանում եմ, թեմաները պետք է ինչ-որ հեռու տեղեր փնտրել, որովհետև իրանք այդ մեզ շատ մոտ են, ու տենց հնարավոր է, որ ինչ-որ այլ տեղեր ենք փնտրում, այդ մեր շրջակայքը բացթողնակ, բայց ինչ-որ տենց թեմաներ հենց պետք է սկզբից մեր մոտ շրջանակում փնտրենք, հետո եթե չեն գտնում, նոր գնանք, հեռանանք, ինչ-որ ուշ տեղեր նայենք։ Հա, մեկ-մեկ մեր համար շատ իմ ու Ռիմայի, և հատկապես Ռիմայի համար շատ դժվար էր թեմաներ ընտրելը, որովհետև երբ որ թեման ընտրում ես, հետո մոտ երկու ամիս պետք է այդ թեմայի հետ ապրես, այդ թեման զարգացնես, գնաս, գաս, նկարես, ու եթե թեման քեզ դուր չի գալիս, իսկապես դժվար է այդ նյութի վրա աշխատելը։ Եվ երբ որ թեմաներ ես ուզում ընտրել ու նշումներ ես անում, թե ինչը կարելի ընտրել և ինչ ոչ, շատ կարևոր է, որ քո անձնական, պարտադիր չի քո անձին կամ քո ընտանիքին վերաբերող լինի, չնայած մեր երեխեքից շատ ես տվեցին, որ տենց էլ կարելի անել ու շատ լավ բան ստանալ։ Կարող ես նայել կողքերդ, անել դրա մասին, ինչու սիրում ես։ Մենք ես ավտոկայանը շատ եմ սիրում, ես մարդկանց էլ եմ շատ սիրում, դեպ իրենք համ իմ մի մասն են, համ ընդհանրապես պատմություն են ու կոլորիտ են, որ ուզում էի անպայման պահպանվեր ինչ-որ կերպ, ուրախ եմ, որ նկարեցի։ Ռիսի մի անգամ մի հատ լավ բան եմ կարդացել, էլի այդ Սոնայի տված գրքերում, կարդացել ենք, ամեն ինչ կարդացել ենք, գրում է, ոնց որ այն երևույթը կամ այն ինչ-որ մի բանը, որը դու մտածում ես, որ եթե դու չնկարես, չվավերագրես, ուրիշ ոչ մեկը բացի քեզանից չի անի, ուրեմն պիտի անես անպայման։ Հիմա ես չգիտեմ, ինչ-որ մեկը, եթե դու չանեիր, կաներ ավտոկայանը։ Որտեղ ինձ չի թվում, որ ինչ-որ այնց շատ-շատ երկար կապրի ես երևույթը առհասարակ ավտոկայանը, որ մարդիկ էլ հիշեն։ Մի խոսքով, բայց մենք անընդհատ վիդեոից ենք խոսում, բայց մենակ մենք վիդեո չենք սովորել հետմեդիա գործարանում, նախորդ տարվա ընթացքում, սովորել ենք նաև ֆոտո լրագրություն, մոբայլ լրագրություն ու անիմացիա։ Երևի արդեն խոսենք մեր մյուս երեխեքի առած աշխատանքներից, որոնք էլի մենք մեր գնահատմամբ լավ ունեն։ Աննի, որ նյութն ես ուզում դնել։ Կարանք հետո խոսենք անիմացիայից։ Այստեղ տարվային ամենասիրած նյութերից էր Լիլի Պետրոսյանի նյութը, չեմ սիրում երկար խոսակցություններ, որը կոմիքս է, սովորաբար մեր վարտական աշխատանքը անիմացիա, բայց Լիլի իլյուստրացիաներն այնքան լավն են խոսում, որ ընդհանրապես այս ֆորմատով որոշվեց հրապարակվել, ուսեն շատ սիրուն է, մտեք, նայեք ու անպայման կարդացեք։ Անիմացիայի դասերին մենք սովորում էինք ոչ միայն ինքներս պատմություններ ստեղծել ու դրա հիման վրա ստեղծել մեր անիմացիան, այլ նաև պատրաստել իլյուստրացիաներ կամ գրաֆիկներ հետաքննական նյութի համար կամ տվյալների լրագրության նյութի համար, ու այս տարի հենց ավելի կենտրոնացում են դրա վրա։ Եթե դուք անեք ինչ-որ տվյալների լրագրության նյութ, որտեղ զգաք, որ ձեզ պետք է անիմացիա կամ իլյուստրացիա, ձեզ առանց ինքը սովորեցնեն դա, դուք կարողանաք ձեր նյութը ավելի լավը դարձնել։ Այս Լիլի նյութը ստեղծեմ, նայեք։ Մյուսների անիմացիաները, կարող եք մտնել մեր կայք, այստեղ կա մեր արտադրանքը բաժին ու բաժնի վերևում առանձին ոլորտներով նշված է անիմացիան այստեղ։ Այսինքն, եթե ինչ-որ, իհարկե շատ օնլայն գործիքներ կան, օրինակ տարբեր կայքեր, որոնց միջոցով դու կարող ես գրաֆիկներ սարքել, ինչ-որ չարտեր եւ այլեւել, հազար ու մի բան, բայց դրանք ինչ-որ մի կետի ոնց որ սպառվելու են, այսինքն դրանք անսահմանափակ չեն, ու եթե ինչ-որ բան ուզում ես ինքդ անել, այսինքն մի բան հղանալ, հետո դա իրագործել եւ այլեւել, ոնց կարևոր է էլի իմանալ ինչ-որ իլյուստրացիաներ սարքել, հետո դրանք անիմացնել։ Դրանք բոլոր ինչ-որ կոմպոնենտներ են, որոնք հավելյալ քո նյութը ավելի ամբողջական են դարձում, այսինքն մարդիկ, երբ որ այդպես սկսում են կարդալ հոդվածը, չգիտեմ, դու էլ նկատած կլինես, ունենք եթե միայն տեքստ է, այսինքն դատարկ, plain text-ը, այդպես ոչ մեկ այդպես scroll չի անում, չէ՞, մինչև վերջ կան, ու հատուկ այդ մարդիկ, բայց երբ որ դա ուղեկցում են ինչ-որ վիդեոյով, անիմացիայով, հետաքրքիր ֆոտոով, դրանք բոլորը այսպես ոնց որ համեմունքի պես նյութը տարածեն էլի մղում։ Հա, ընդհանրապես չենք ասում, որ տեքստային հատվածը կամ բովանդակությունը կարևոր չեն, ուղղակի
ավելի մարդիկ ավելի շատ ուշադրություն են դարձնում ֆոտոին, վիդեոին կամ իլյուստրացիաներին, քան բուն տեքստին, եւ դրանք այդ գործիքները մեզ օգնում են, որ հասնես մարդուն ընկետին, որի համար դու արել ես այդ նյութը։ Հաջորդ ոլորտը, որի մասին ուզում եմ խոսենք, այդ ֆոտոլրագրությունն է։ Այս բաժնում կարող եք տեսնել մեր աշխատանքները։ Ես մի երկուսի մասին պատմեմ, որից գիտեմ, մնացածում մտեք նաև կարդացեք։ Մեկը Մայնեի նյութն է, առավոտ գիշերով է կոչվում, ինքը նկարում էր փողոցը առավոտ գիշերով նկարում էր փողոցում մաքրող կանանց, ու Մայնեի նյութի ամենահետաքրքիր հատվածն էր, որ ինքը ամեն օր ախտանում էր շատ շուտ 4-5-ին, որպեսզի հասնի գնել այս կանանց նկարի։ Մայնեն ընդհանրապես շատ է սիրում տենց էքստրեմալ բաներ անել։ Այն նկարները կարող եք նայել այստեղ, իսկ նյութը կայքում, այսա մեկնաբանությունները մեր կլինի։ Այս ֆոտոյի մեջ, ոնց որ մեր դասախոսներ ասում Վահանը, ոչ թե կարևորը հենց այդ պահը նկարելու, այսինքն այդ կնոպկան սեղմելու, այլ այն բոլոր այն ամբողջ ճանապարհը, որ դու անցնում ես, ինչ որ մարդկանց հետ պայմանավորվում ես, հավաքում ես իրաց թույլտվությունները ստանում, որովհետև միշտ չի, որ դու կարող ես ինչ-որ տեղ ազատ ելքում ուտք ունենաս ու նկարես այն, ինչ որ ուզում ես։ Այսինքն կարող ես նկարել այն, բայց դրանք հիմնականում են բաներն են, որոնք տեսնում են բոլորը, այնտեղ ամեն քայլափոխի, բայց մի տեսակ ոնց որ կարծում եմ ֆոտոժուռնալիստիկան ավելին է, քան այն, ինչ որ շատ ակնհայտ է։ Այսինքն այն տեղերն է հետաքրքիր սովորաբար նայել, որոնք ամեն օր մեր աչքի առաջ չեն, փակհաստատություններ, չգիտեմ, ինչ որ պատերի ծենկող եւ այլ եւ այլ։ Մյուս ֆոտոպատմությունն էլ Գոհարն Արել Պետրոսյան, շատ համացակ ֆոտոպատմություն կնոջ մարմինի մասին, կոչվում է Մարմինն առանց ֆիլտրերի։ Նկարել է տարբեր մարմին ունեցող կանանց ու ցույց տվել, թե ինչքան գեղեցիկ կարող լինեն, գեղեցկությունը նաեւ տարբերության մեջ է։ Էլի կարող եք տեքստը գտնել, նկարները նայեք մեր կայքում։ Մեր բոլոր ֆոտոպատմությունները այստեղ են, բոլորին չեմ անդրադառնալ, մեկ էլ կուզեի իմ ֆոտոպատմությունից պատմել։ Ես կսկսեմ։ Սկսի հիմա։ Տուր ինձ դա։ Լավ, խնդրեմ ընկեր։ Լավ, Անի, սա Անի ֆոտոպրոյեկտն է, որը վերածվեց և դարձավ գրքույկ։ Խնդրեմ, Անի, շատ-շատ հետաքրքիր պատմություն է Երևանի ճոպանուղու մասին, ու սա հենց այն թեմաներից է, որոնք մոռացված են, սրանք չկան նրա հոսում, սրանք ստեղծելու համար ինչ-որ ինֆորմացիոն առիթներ հաճախ պետք չեն գալիս, ուղղակի դու հետաքրքրված ես, գտնում ես, որ կարևոր է, ու սկսում ես փորփրել, մինչև հասնել գրքույկի։ Իականում ստեղել այդ թեմայի ընտրությունը շատ հետաքրքիր ստացվեց։ Սկզբում ես այս ֆոտոպատմության վրա 7 ամիս աշխատել եմ, նախորդ կիսամյակից սկսած, ու երբ որ թեմաներ էինք ընտրում, անթատ էլի ընտրում էի թեմաներ, որ շատ պոպուլյար են, որ գուցե մարդկանց հետաքրքրի։ Վերջում հասկացա, որ չեմ ուզում այդ անել, ու ընտրեցի մի թեմա, որին շատ մոտ է, որովհետև այս ճապանուղու ներքևի կայարանի շենքը գտնվում է իմ տան ճանապարհին, ու ամեն օր տեսնում էի, ու ամեն օր զարմանում էի, թե ինչ-որ կարծիքով շենքը ասես լքված ու այս վիճակում լինի, պահանջի մոտ կար դրա մասին ինչ-որ բան անելու, էլ է տենց օրգանիկ ստացվում։ Անի, ես ասում եմ, դու մտածում ես ամեն առավոտ, թե ինչի՞ է ճապանուղը դի աշխատում, ես ինչի՞ չեմ կարողանում շուտ հասնել կենտրոն, չէ՞։ Շուտ հասնել տուն հոգնած։ Մի հատ ուրիշ ֆոտոպատմություն։ Կարևոր է ինչ-որ պահի այդ ընդունված մեյնսթրիմից շեղվել, այսինքն լրահոսում միշտ ինչ-որ բաներ են, որոնք մարդկանց դուր են գալիս, բայց միշտ չի, որ պետք է դրան հետևես, այսինքն մարդկանց ինչ է դուր գալիս հիմա, ոչ բոլորին իհարկե, բայց ինչ-որ ստվար զանգվածի, հեշտ դյուրամարս նյութեր, այսինքն շատ կարճ տեքստերով, համառոտ նկարագրությունում, այնպես որ ինձ մի սքրոլով մարդիկ նայեն նյութը վերջացնեն, բայց ոնց որ այդ չի, որ պետք է քեզ թերադրի, թե դու ինչ անես, ու միայն դրանով չի, որ պետք է արդարացնես քո ստեղծած fast food նյութերը։ Ուտես դասախոսներից մեկն ասում էր այս նյութերի հետ կապված, որ ճիշտ է, ֆրանսիական խորտիկներ նախընտրում են շատ քիչ մարդիկ, բայց դրանք հիմնականում են ամնավորակյալ մասան են, այնպես որ պետք է ստեղծել ինչ-որ բաներ, որոնք հետաքրքիր են ձեզ ու պարտադիր չի, որ մարդկանց էլ։
Մենք հա միակ թեման, որի մասին չենք խոսել, մոբայլ լրագրությունն է։ Մոբայլ լրագրության հիմնական առանձնահատկությունը կայանում է նրանում, որ հեռախոսով ես նկարում ու դրա կարևորը, որ կարողանաս արագ արձագանքել երեխային, չնայած երեխեքից մի քանիսը նկարեցին կամերաներով ու նաև չհասցրեցինք իրադարձային նյութեր անել, ավելի շատ փոքր ֆիլմեր ստացվեցին, որոնք էլ այստեղ կարող եք տեսնել, օրինակ Մայնեի Թթիշ ներքևիցը կամ Մերի գնացքի ճանապարհին ճանապարհն ազատողը, այդ թիզերում տեսակ դրանց որոշատվածներ։ Որն է մոբայլ լրագրության առանձնահատկությունը, այսինքն եթե դու ինչ-որ տեղ ես մտնում, որտեղ ենթադրենք ինչ-որ բան ես նկարում, որ արգելված է կամ ցանկալի չի, որ դու տվյալ միջավայրում ուշադրություն գրավես, իսկ քո կամերան, շտատիվը, ինչ-որ միկրոֆոնը, դրանք առնվազն բոլորի ուշադրությունը քո վրա կսևեռեն, դրա համար հեռախոսը շատ փոքր է, հարմար է, այսինքն դու աննկատ ես ու կարող ես նկարել այն ամեն ինչ, ինչ որ քեզ հետաքրքրում է, առանց ինչ-որ հավելյալ աչքերի, ու շատ արագ այդ մոնտաժը ես պատրաստես ու ուղարկես արագ խմբագրություն։ Այս առումով մոբայլ լրագրությունը հեռախոսով աշխատելը բավականին հարմար է։ Սրա մասին դեռ առաջի անգամ, սրանում առաջի անգամ համուսվեցի, երբ որ պատահասմի օրերին նյութեր անում կանանց գումարտակում կամավորագրվող կանանց մասին, ու այնտեղ, քանի որ շատ զգայուն էին այդ կանայք, կներեք, քանի որ շատ զգայուն էին այդ աղջիկները, այդտեղ ընդհանրապես վիճակը շատ զգայուն էր, դժվար էր մեծ կամերա դնել, մեծ շտատիվ դնել ու այդ հետևից նկարել այդ ամեն ինչը, դրա համար վերցրեցի iPhone, ու այս նյութը iPhone-ով եմ արել, մոբայլ լրագրության առաջին նյութը։ Դա հնարավորություն է տալիս քեզ մի փոքր աննկատ լինել նկարահանման հրապարակում, ու բացի այդ կարող է օգնել նաև այն դեպքերում, երբ որ շատ հրատապ բան ես նկարում, որի տեղեկատվությունը անհապաղ պետք է հասնես քո լսարանին, երբ չունես ժամանակ մոնտաժելու, երբ չունես ժամանակ քարտը ինչ-որտեղ դատարկելու, ուղղակի նկարում ես, արագ հեռախոսի ինչ-որ application-ով մոնտաժ ես անում ու ուղարկում ես։ Անի, բայց միշտ չի, չէ՞, որ ամեն ինչ ինձ շատ սահուն գնում է։ Հա, միշտ չի, որ սահուն գնում ա, միշտ չի, որ սահուն գնում ա, ու շատ ժամանակ դու ինչ-որ տենց անհաջողություններ ես ունենում, ձախողում ես, այդ պահին քեզ համար դա շատ տհաճ իրավիճակ ա, շատ սթրեսային, բայց ինչ-որ տեղ դրանք էլ են պետք, որ տենց հասկանաս, որ ամեն ինչ չի, որին դու ձգտում ես, տենց շատ հեշտ կարող ես գնալ ու վերցնել, բերել։ Հա, իհարկե, նաև այս ամբողջ պատմությունը նրա մասն է, որ երբեմն սխալվելու ես, երբեմն ինչ-որ բան չի ստացվելու, բայց դե այնինչ անենք, մեկ-մեկ է սխալվում ես, իսկ կարաս պատմես քո ամենամեծ ֆեյլը այս տարվա ընթացքում։ Այս տարվա իմ ամենամեծ ֆեյլը, կպատմեմ որն է, իմացել էի իմ մինյութի հերոսներից, իմացել էի, որ Երևանում կա հանրային բաղնիք, չգիտեիք, որ նահարային բաղդիք, որտեղ ես էլ չգիտեի, դա այն էր, որ մարդիկ գնում են, տենց տարբեր մարդիկ գնում են, վճարում են, լողանում են ու գալիս են տուն, ասացի ու ընդիշ թեմա է, ես գնալու եմ ու նկարեմ, գնացի մի քանի անգամ, հանդիպեցի այդ տեղի տիրոջը ու անընդհատ ինձ հետաձգում էին պատասխանել, հետաձգում էին, իսկ իմ դեդլայնը մոտենում։ Ես որոշեցի, որ չէ, գնալու եմ առանց որևէ մեկի ասելու, սկսեմ նկարել, գնացի, սկսեցի նկարել, ինչ-որ ահագին ֆուտիջ ունեի արդեն, ու տերն եկա ու ասեց, որ ինչու եք նկարում, տենց թույլտվություն չունեք եւ այլ եւ այլ, իհարկե ես ինչ-որ տես պատմեմ, տենց մեղմ եմ պատմում ավելի, մի խոսքով այդ նյութը շեղավ, ես հավաքեցի իմ կամերան, ծանր շտատիվը ու տենց հուսալքված դուրս եկա այդ տեղից, ճիշտ այդ պահին ինձ վատ էի զգում, որովհետեւ ոնց որ նյութս էր տապալվել ու այն նյութը, որը ես շատ էի ուզում անել, որովհետև այդ էն շարքից էր, որ շատ հետաքրքիր վավերագրություն կարող էր լինել, մի խոսքով, բայց դե հիմա այդպես ստացվեց ու առանձնապես, չգիտեմ, երևի շատ պետք չի տխրել, որովհետև միշտ չի էր, որ ինչը ուզենք կարող ենք ստանալ հեշտ։ Բայց այնուամենայնիվ, եթե դուք նայում եք այս նյութը եւ ցանկանում եք ֆիլմային երկրորդ հնարավորություն տալ ձեր տարածքում նկարելու, խնդրում եմ տվեք, որովհետեւ եթե այդ նյութը վերջացնի, շատ հավես ու հետաքրքիր բան կստացվի, որը մարդկանց կպատմի այդ քաղաքային բաղնիկների մեռնող երևույթի մասին։ Այդ է քաղաքի վերջին բաղնիկներ ժողովուրդ։ Բա։ Բանի ջան։ Վերջին բանը, որի մասին ուզում խոսենք, որովհետև երևի մարդկանց շատ զզվացրինք, դա տեխնիկական հատվածն է մեզ գործարանի, տեխնիկական
դիտելիքները որտեղում են, չնայած այս մուլտիմեդիա բլոգը պակասում է 2-րդ ուսումնական տարում եւ ավելի եւ այդ ամբողջանում եք միայն մեկ առարկայով, բայց տեխնիկական պատրաստվածություն մեկ ստանալու եք, կամերաները, iPhone-ները ու նկարման համառաշխ մյուս բոլոր առաջացած բաներ լինելու են տարածքում ու ձեզ սովորեցնելու են թե ինչպես օգտվել դրանից ձեր նյութը լավը դասնելու համար։ Հա, երևի այսքանը, իհարկե խոսելու շատ բան կա, պատմելու շատ բան կա, բայց մոտավոր համապարփակ մենք ձեզ ներկայացրեցինք, թե եթե դիմեք ու անցնեք, ինչ կսպասի ձեզ այս տարում ու ինչ պատմություններ դուք կարող եք ստեղծել, ինչ հետաքննություններ անել, չգիտեմ, data project-ներ սարքել ու այս ամեն ինչը իհարկե առանց մուլտիմեդիա մասի այդքան էլ հավես չի լինի, դրա համար սա եւս շատ կարեւոր է, որ իմանաք։ Ու մի կարևոր բան, որ անդհատ ասում ենք, որ մուլտիմեդիա բաղադրիչը պակասելու է, նկատի ունենք ամենևին, որ դրա արժեքը եւ կարեւորությունն է պակասում, այլ պարզապես փոխվում է մեծագործարանի շեշտադրումը եւ դա մուլտիմեդիայից գնում է դեպի հետաքննական լրագրություն, տվյալների լրագրություն, GIS եւ մուլտիմեդիայի կարեւորությունը շարունակում է մնալ նույնը եւ քանի մենք կանք այդ կարեւորությունը կմնա նույնը։ Ինչ դիմեք, եկեք սովորեք, լավ ժամանակ ասկացրեք ու լավ նյութեր արեք։ Շեյր արեք, սուբսկրայբ եղեք, ցես հետեր։ Ռիման Եմանի։ Վերջ ընկերներ։ Այո։